Ֆլորիդայի Փարքլենդի դպրոցում զանգվածային սպանդ իրականացրած 19-ամյա Նիկոլաս Կրուզին հայտնաբերելը դժվար չի եղել։ Դժվարը 17 զոհերի համար ահռելի ցավը ամոքելն է։ Երկրի նախագահ Դոնալդ Թրամփը կոչ է անում ատելությանը պատասխանել սիրով, դաժանությանը բարությամբ։ Մենք միասնաբար պիտի աշխատենք մեր երկրում հաստատելու համար մի մշակույթ, որը լի է արժանապատվությամբ ու իմաստալից կապերով։ Սակայն Թրամփը իր խոսքում ոչինչ չասաց հրաձեն կրելու իրավունքը խստացնելու մասին։ Խոսքը կենտրոնացրեց միայն հոգեկան հիվանդությունների վրա, ասելով, թե այժմ աշխատանքներ են տարվում նահանգային և տեղական մարմիններում դպրոցներն անվտանգ դարձնելու, ինչպես նաև հոգեկան առողջության հետ կապված խնդիրները լուծելու ուղղությամբ։ Իսկ կոնգրեսում դեմոկրատները պահանջում են խստացնել հրաձեն կրելու մասին օրենքները։ Ներկայացուցիչների պալատի փոքրամասնության ղեկավար Նանսի Փելոսիի խոսքերով, այսօր մեկ անգամ ևս կանգնել են հրազենային բռնությունների դեմ գործողությունների իրականացնելու հրատապ խնդրի առջև։ Այդ գործը, ասում է կոնգրեսական Մայք Թոմսոնը, պետք է սկսվի հրազեն գնելու նպատակ ունեցող անձանց տվյալները մանրազննին կերպով ստուգելու մասին օրենք ընդունելով։ Պետք է ի վերջո ձեռք բերեն կոնգրեսում այս հարցում վճռական քայլերի դիմելու համարձակություն։ Սակայն ահա հանրապետականներն այս ողբերգության նկատմամբ ցուցաբերում են ավելի չափավոր վերաբերմունքներ, նրանց թվում է հենց Ֆլորիդան ներկայացնող սենատոր Մարկո Ռուբիոն, որը պարզապես խոսում է ինչ-որ բան անելու կարևորության, սակայն ոչ զենքերի վաճառքը խստացնելու հրատապ խնդրի մասին։ Քաղաքում, որտեղ իրականացվել էր զանգվածային սպանդը, մարզային ոստիկանապետ Սկոտ Իզրայելն ասում է, որ այստեղ դեռևս սքոր է, իրար ինչ-որ կերպ մխիթարելու ժամանակաշրջան։ Բայց դպրոցական համակարգի գլխավոր տեսուչ Ռոբերտ Ռանսին գտնում է, որ հենց հիմա է որոշում ներկայացնելու ժամանակը։ Այս պահին Ֆլորիդայի Փարքլենդ քաղաքի դպրոցի աշակերտների ծնողները շնորհակալ են Աստծուն իրենց կենդանի մնացած զավակների համար ու աղոթում այն 17-ի համար, որոնք այլևս հետ չեն գալու։ Արամ Բանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։